Ես Ջերմուկից եմ, շատ լավ միջոցառում է, շատ լավ հյուրեր ունենք, բարով եք եկել մեր Ջերմուկ։ Առավոտից առևտուր էլ կա, զբոսաշրջիկները լիքն են, շատ լավ է։ Իսկ զբոսաշրջիկներին ու տեղացիներին Ջերմուկ է բերել առաջին անգամ անցկացվող Ջերմուկ City Fest 2026-ը։ Ջերմուկը պետք է ճանաչել, սիրել եւ բացահայտել նորովին։ Կանչում է ազատ անկախ Հայաստան, յուր որդիքը կանչում է ազատ անկախ Հայաստան։ Ջերմուկը սովորականից ավելի ակտիվ ու մարդաշատ է։ 90-ամյակը նշող քաղաքի շունչը տոնական է։ Մենք նոր ենք եկել և ամեն ինչ շատ է դուր գալիս։ Շատ լավ է, այստեղ սովորաբար շատ խաղաղ ու հանգիստ է, արդեն երկու շաբաթ է այստեղ եմ, իսկ այսօր շատ մարդիկ են եկել, հետաքրքիր իրեր են ցուցադրում, անչափ հետաքրքիր է ու ճանաչողական։ Բացահայտիր Ջերմուկը նորովի, այս գաղափարի շուրջ են միավորվել տեղի ու հրավիրյալ լավագույն նախաձեռնողները։ Այն նպատակ ունի ընդգծել Ջերմուկի զբոսաշրջային մշակութային հարուստ ռեսուրսները, թարմացնել քաղաքային կյանքի ռիթմն ու ձևավորել ամենամյա տոնական նոր ձևաչափ։ Նախ շնորհակալություն եմ հայտնում հովանավորներին, մեր գլխավոր հովանավորներն են Լիդիան Արմենիա ընկերությունը ու նաև Ջերմուկ Գրուպ փակ բաժնետիրական ընկերությունը։ Եթե չլինեի նրանց նվիրված աջակցությունը, այս միջոցառումը այսօր չէր կայանա։ Ջերմուկը համամիութենական ոնց որ քաղաք է համարվում, բոլորը ճանաչում են Ջերմուկը, բայց վերջին տարիներին շարժը մի փոքր նվազել էր, նաև դրան միտում ունի, որպեսզի մեր համայնքում շարժը էլ ավելի ակտիվանա, ու նմանատիպ միջոցառումները կփաստեն, որ բավականաչափ օգնում են։ Նախ եւ առաջ շատ ուրախ եմ այսօր Ջերմուկը տեսնել այսպես բազմամարդ հյուրերով լեցուն եւ հուսով եմ, որ այս փառատոնը Ջերմուկ Ֆեստը այսուհետ կկրի ամենամյա բնույթ։ Ինչ վերաբերում է Լիդիան Արմենիա ընկերությանը, Լիդիանը հանդես է գալիս որպես Ջերմուկ Ֆեստ 2026-ի հովանավոր եւ մենք միշտ կանգնած ենք այն նախաձեռնությունների կողքին, որոնք որ կարող են ապահովել համայնքների զարգացումը, տնտեսական ակտիվացում բերել համայնքներին։ Կազմակերպիչների մտադրությունը այնպիսին է, որ ուրեմն միջոցառումը կրելու է ամենամյա բնույթ։ Մենք հուսով ենք, որ դա այդպես էլ կլինի, որտեվ տեսնում ենք, թե ինչ կարևոր գեղեցիկ տոն է եւ ամեն տարի զբոսաշրջիկների նոր հոսք կբերի համայնքներ այս միջոցառումը։ Ջերմուկ City Fest-ը մեկ վայրում է համախմբել քաղաքի ողջ ներուժն ու ժամանցը։ Այստեղ կողք կողքի ներկայացված են ազգային խոհանոցն ու տեղական արտադրանքը, առողջարաններն ու զբոսաշրջային լավագույն առաջարկները։ Շատ լավ է։ Իմիջիայլոց շատ լավ կազմակերպված է։ Շարժը ոնց է։ Շատ լավ է։ Այո։ Ավելի շատ տեղացիներն են, թե զբոսաշրջիկները։ Զբոսաշրջիկներ էլ կա տեղերը, դա տարբեր։ Այսպիսի նախաձեռնությունները անփոխարինելի են զբոսաշրջային աշխարհագրությունն ընդլայնելու եւ համայնքային կյանքը աշխուժացնելու ճանապարհին։ Տոնական օրվան իրենց աջակցությունը բերած կազմակերպիչներն ու հովանավորներն էլ արժանացան հատուկ շնորհակալագրերի՝ քաղաքի զարգացման գործում ունեցած ներդրման համար։ Լիդիան Արմենիա, որը միջոցառման հովանավորն է նաև, սիրելիներ, ծափահարենք շատ-շատ բարձր։ Օրվան ռիթմն ու հատուկ էներգիա հաղորդեց բիթբոքսի Հայաստանի կրկնակի չեմպիոն Հայկ Սնխչյանի ելույթը, իսկ երեկոն իր տրամաբանական ավարտին հասավ գլխավոր բեմում ռեինկարնացիայի, Սոնայի և DJ Սմերչի ռիթմերի ներքո։